Kiepe, Antialit, Geluch, Bartrat, Rezid, Abelicist, Vastali, Hinte, Seiris, Deret, Drag, Deben, Dursgalis, Full HD, Yep, Chorseka, Uragnerin, Berchit, Marta, Chikayada, Apagayum, Aida, Aisore, Aiskishet. Robert Martirosyan, Derum, Robert Martirosyan, Yep, Arnold Schwarzenegger. Կրկին ուրբաթ է, կրկին 20:50 եւ մենք սկսում ենք նոյի թիվ հաղորդումը։ Այսօր էլի թերթելու ենք, ավելի ճիշտ թերթել եմ ես նախորոք արխիվից հանել եմ մի հաղորդում, որը ինձ համար, անկեղծ եմ ասում, ինձ համար լրիվ ուրիշ աշխարհ է։ Լրիվ ուրիշ աշխարհ է ու ես չէի պատկերացնի, որ կգա մի օր ու ես կարամ այդ հաղորդումից խոսամ հենց այդ հաղորդման ստեղծողների, կերտողների, արարիչների հետ, որովհետեւ այդ թվականներին այդ մարդիկ ինձ համար անհասանելի մարդիկ էին ուղղակի։ Անկեղծ ասեմ, հիմա ամենստորեն նրանք ժպտում են, բայց անհաս, ինչպես անհաս փառքի ճամփա, այդտենց մարդիկ էին։ Իրանք ու իդեպ մի հետաքրքիր բան ասեմ, երբ ես 2001 թվականին մենք խաղում ենք ԿՎՆ Հայաստանի բարձրագույն լիգայում, իմ առաջին բեմելը, եւ որ նմանակում ենք արել բանը, եղել է հենց այդ հաղորդումը։ Այդ հաղորդման հաղորդավարներից մեկին ես էի կերտում, մյուսին ընկերս, ու միասին ոնց որ սենց հետաքրքիր շոու արեցինք, իդեպ շատ բարձր բալեր հավաքեցինք, ինձ թվում է այդ հաղորդման մեջ էր թաքնված, իսկ այսօր ինձ մոտ հյուր են, մածը բարձր ծափա արենք, թե մեր տեխնիկական, օպերատորական, սցենարային, ստեղծագործական անձնակազմով լեգենդար, այս բառը հորինվել է նրանց համար, լեգենդար Արտյոմ Մարկոսյան եւ Արմեն Վարդանյան։ Հասկանում եք, որ հաղորդման մասին է խոսքը։ Դա Բեռնարդ շոու։ Այս տղաների շնորհիվ է, որ լիքը մարդ չգիտի, որ դա գրող է։ Այո։ Լիքը մարդ չգիտի, որ Բեռնարդ շոուն Նոբելյան մրցանակի դափնեկիր է։ Լիքը մարդ չի իմանում, որ Պիգմալիոնն ինքն է գրել։ Այո, այո։ Դու ծերած բայցը սիրցե ինքն։ Վախ, ո՞ր գիտի։ Դեպի ամեն ինչ խոսացին, ամեն ինչ ասեցին, Ռոբ ջան գնացին։ Անկեղծ ինչ ասեցի, ես անկեղծ եմ ասում, ինչ ասեցի, դա ուղակի խոսքեր չեն։ Շաբաթը 5 անգամ ուղիղ եթեր 22:30 22 չէ, 3 անգամ մտնում եք, դուք ուղակի տղաներ կայֆերից զուրկ եք եղել։ Այո։ Կայֆերով զբաղվել են, բայց էդել եթերից հետո է եղել, բա դու մտածում ես մեկ ընդհանրապես։ Չէ, իսկապես էս պրոբլեմ կար, գումարը աշխատում ենք ծախսելու ժամանակ չկար, դա։ Բայց ես լսել եմ, ասեք դա, բարձա թվեր ես չեմ բարձրաձայնի։ Շատ թոփ հայտի դերասաններից, որ ասում էին Արմենն ու Արտյոմը այն ժամանակ նենց փողեր էին աշխատում, ու ասում է ինը աղջիկների հետ էին։ Չէ, բոլոր անհնար էր։ Բոլոր աղջիկների հետ էին։ Բոլոր անհնար էր։ Կա մինիմում Արտյոմը։ Դե անհնար էր բոլորը։ Արմենը ավելի համեստ է եղել, ասել եմ։ Դա ֆիզիկապես չենք ասում, ախր հասկանում ես, որ բոլորը անհնար էր։ Էս մարդը տարիներին էլ ամուսնացած է հիմա։ Եղել, հա, ինչ դեմ պատկերացրու հիմա էլ ու նորմալ։ Ոչ, Արմենը սխալ են ասել։ Արմենն է այդ Ես անկեղծ էսի ուղակի հիմա ասեմ, որ կենացա, լավ, դե ուրեմն եկեք մի հատ այս Շնորհակալություն։ Ոտներս խերով ձեր տաղավարում մարդում են ձեր ծրագրին։ Դիպուկ շատ ճիշտ տեղին ծրագիր է, եթե չլներ նոյիթիվը, մենք նոյիթիվից չենք գստա։ Այո։ Շնորհակալություն։ Գիտես ինչ, ես շատ ու շատ լսում եմ այդ քո նախաբանը, այդ տեքստը, որ ասում ես, ասիր արարիչները։ Մի փոքր սխալ ես ցույցել։ Ուրեմն արարիչն է, չէ՞, Արամիչը։ Ու Արմենիշ։ Ահա, լավ։ Արամիշն է ու Արմենիշն է։ Արմենի շատ լավն է։ Ես օրինակ անկեղծ հայրանուններից տեղյակ չէի, թե չեք ասել։ Արամիշն ու Արմենիչ որ արարիչներ։ Դից այդ Բեռնարդ Շոյան այդ շունչը ավունը բերել է ստեղ։ Բելա, մենք այսօր եկեք Բեռնարդ Շոյ, ես ափսոս չունեմ կիսամերկ աղջիկներ։ Ու սեղաններ փոքր է։ Ես գիտեք ինչ եմ նայում այս հաղորդման առաքելությունը ինչու՞մ է կայանում։ Այն սերունդը, ով ծնվել է 2000 թվականից այս կողմ, տեսնի ինչպեսի հաղորդումներ են եղել անցյալում եւ շատ ցավով կարող ասեմ, որ հիմա էլ կարող չկրկնվեն էլ, բայց տեսնեմ։ Ես կարող եմ հաստատ։ Իհարկե։ Ես կարող եմ փաստել եւ sense վստահ ասել,
առաջ մոտեցում ուրիշ էր, խոսքը միայն մեր մասին չի։ Ընդհանրապես։ Հիմա հերոստատության մի տեսակ չէ, ասես նոյթիվ բան, ասես հաղորդումներ են բացում։ Չէ, գիտես ինչ կա, լավա որ նոյթիվը գոնե կա, ու շատ լավ ասել որ 2000-ից այս կողմ ծնված ցերունդը տեսնի թե հերոստատեսությամբ ինչ էր աԵղել, մոտեցումը ոնց է աԵղել, աշխատանքային process-ը ոնց է աԵղել, որ աշխատանք էր դա, աշխատանք։ Ես համոզված եմ, միայն մենք չենք լինելու այս տաղավարում, էլի դու կկանչես շատ ու շատ արժանի մարդկանց, ովքեր արել են մեծ աշխատանք հերոստատեսության բնագավառում, մարդիկ կտեսնեն, որ նմանատիպ մոտեցում հիմա չկա։ Ուրեմն եկեք արդեն ինչի համար հավաքվել ենք, այսպես ասած, այո, նայենք։ Կներեք, որն էր իմը։ Կոնը այս էր, հա։ Արդեն էլ իմ ու քոն ես անում, հա։ Ծայրինը որն է։ Նայենք, ուրեմն իդեպ այդ տարիների համար ձեր էլի մի հատ շատ կարևոր առանձնահատկություն ասեմ, շատ համարձակ հաղորդում էր։ Այո։ Իր համարձակությամբ էր աչքի ընկնում ու մեմ մի հատ էլի կարևոր բան ունեմ ասելու, ինձ նենց հետաքրքիր, եթե այդ տարիներին YouTube եւ սոցիալական հարթակներ ինչ կոմենտներ ձեզ կգրեին, պատկերացնում եք, պատկերացեք աղջիկները սեղանի վրա պարում են, արա ոնց էին գզելու ձեզ։ Բայց ասկայի ժողում հարցը քննարկվել է։ Քննարկվեր, չէ՞։ Չէ, գիտես ինչա, որ հիմա համեմատում ես այդ այդ տենց համարցակ համարվող հաղորդումը, որ աղջիկները պարում էին ընդամենը հիմիկվա հետ, դուք հասկանում եք, չէ՞, որ մենք ինչ ենք արել։ Բայց եկեք դնենք համ խոսանք այդ աղջիկները պարելու պահը։ Տեղից մատ իրար հետ արդեն նայեն։ Հան, ես իմ սիրած աղորդումներից այդը։ Հա։ Նայեք, պարերը, էլի անիներն են։ Անիներն են։ Չէ, քնա մեկ։ Չէ, չէ, անիներն են։ Վերջի этаպնա, վերջի զույգ։ Հայաստանում են։ Չի գիտեն։ Գիտեք։ Դա մենք մեզ ցույց տալու եք վերջին։ Ես ասում եմ, գալիս եք, գալիս եք, իհարկե, չէ, չէ, ցենց եմ հաղորդումը սկսվում է պարուհիներից, ցենց էլ, չէ՞։ Հենե, եկան, եկան։ Ալա, եկան։ Բարի երեկո, սիրելի հերոստատողներ ջան, բարի երեկո։ Բարի երեկո, հարգելի հերոստատողներ, ուղիղ եթերում Armenia TV-ի։ Այո։ Ալ մտածի ուղակի դաթար տամելի։ Ալա, ին օվա։ Ունա օվա։ Armeni Գումե շե Արմենը ակուրատնի գա։ Ես գիտեմ ու ծվածեղից եմ պատրաստել այդ։ Չէ, չէ, հելմետ նայ էլի Արմենը։ Այ քո դեմքից երևում է որ դու նոր ես մոդելից եկել։ Հա, լտենամ։ Այո, այո, հաջի։ Նորտի գնամ։ Ես մարդ ուզում ես մարդը բաժանի։ Չէ, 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 նորտի գնամ, ապտի արեք ասենք որ ես գնամ։ Այո։ Էտա։ Արմենը նայ շատ քիպ փողկակը պակած։ Ես էդ եմ ասում։ Երևի շուտ ծվածեղից արագ պատրաստած փողկապը ինքը ես շատ տարբեր եմ։ Եկան ամպերը, այս ամպերը այսօր մի քիչ խորտանշում են։ Այս ամպերն էլ է նշում, որ անունները գրվում էր։ Ինչը արևները, այո, եւ ինչ է դանաշանակում որ այս կադրն էլ է, էլի ինքը այս կադրը տեսեք։ Շեյխոտա, չէ՞։ Շե իհարկե, ես իտում ես հաճույքների փափագը շուրթերին արծմի դեմքը նայեք։ Դեմքը։ Դե իրականում ասեմ, ո՞նց նորա օվալնյա տեղը։ Բանը սովանյատ եմ եղել, հատե որ նոր եմ սովանյատ եմ, պետք է գնամ մոթել։ Այդ նորմալ է սովանյատից հետո, հասկանում ես, դե հիմա։ Իսկ իստում է, ես էլ պետական քննությունը ազդելուց հետո եմ պետական համալսարան վերջին 5-րդ կուրսի քննությունը ազդել եկել եմ եթե։ Ձեզ պետք է միշտ լինեք ուրախ եւ արևոտ։ Հասկացա՞ք թե ինչի մասին է խոսքը։ Ձեր դրամատուրգությունը ինչի՞ է մասին։ Ուշադրություն չդարձրեցինք Արտյոմի թուխ մազերին։ Սկիմա Թուխ մազեր ու ցանկացած բառը երկա գնաց, մա չալի։ Էն ինչ սուրը մայ է։ Զոնցիկի։ Հարկավոր է աննման քերուն։ Շուկ մազերուն։ Դերին փողկապին։ Դերին փողկապին։ Էհ, լավ է։ Մենք շնորհակալ ենք նայել Արմենի հերոստանգերության արխիվը, ըմբոշխնել, զարմանալ, ուրախանալ եւ դա բնականաբար անում ենք մեր գործընկերոջ Royal Armenia Սուրճի հետ։ Հաղորդման գործընկերն է Սուրճի վերամշակմամբ զբաղվող առաջին հայկական ընկերությունը Royal Armenian։ Արդեն ավելի քան 25 տարի Royal Armenian-ն սպառողին է ներկայացնում տարբեր համերի ու բույրերի սուրճի եւ սրճային ըմպելիքների լայն տեսականի Royal Armenia, առաջին հայկական սուրճը։
Հայաստանում դուք երկուսըդ եք, ամպան գորգոր չհնչի և բոլորը կհամաձայնեն, դուք երկուսըդ եք գործընկերներին ներկայացնելու և գովազդելու կուլտուրան մտցրե։ Մենք այդ նոր ստիլիստիկան մտցրեցինք, գովազդի։ Որովհետև Ես հիմա մի փոքր ֆինանսի վերացեմ, որ պատկերացնեք, հա, այդ ինչ ասում ենք, դա գլուխ չեն գովում, դա պարզապես իրականությունն ենք ասում, 15 գովազդատու է եղել, մարդիկ կային, նեղանում էին, ասում են, ախպեր, բա մեր փողի վրա են գերբ չկա, մենք էլ ենք տալի մի քիչ ավել, Stop! Ինչ? Մեր փողի վրա գերբ չկա։ I love it. Այս ժամանակվա գերբնական արտահայտությունը։ Մեր փողի վրա գերբ չկա։ Ախպեր, պետք է մի երկու կոպեկ լավել կտանք, ասում եք, չէ՞ դե հերթի մեջ մնում են 2-3 ամիս մինչև մյուսի պայմանագիրը կավարտվեր, որ այդ մյուսը գար։ Հետո, մի հատ այսենց շատ հետաքրքիր edge ունեիք, այս edge-ը շատ եմ ես սիրում, դուք իշեք, աստղերը հուշում են։ Այո, այո, ասեք, հատուկ դուք այսենց պատմություններն եք դա աստղերը հուշում եմ իմ սիրած էջերից է։ Այո, աստղերի հուշում։ Նայեք։ Միչև կներեք, միչև աստղերի հուշելը։ Ես արդեն պատրաստվեցի։ Այո, ես միացրեմ, կարևոր է, ես կոմպլիմենտ եմ ուզում անել այդ տարիների հաղորդման համար ու հիմա էլ ամեն մի խորագիր ունի իր ինտրո։ Այո, դա այո։ Արտեմ ջան, ես դա պրինցիպալ եմ ես համակատում։ Ամեն խորագիր ուներ իր գլխադիրը։ Այո, հաստատ։ Այդ աշխատանք էր, դա գլխարադ չէր, ուղղակի ու ես զգում եմ, որ այդ գլխարադը ու չէ, ինչ է սաղարել ես։ Դու ես հասկանում եմ, Ռոբի ինչի այդ շեշտադրումները հիմա ցենց ինձ ասում դու ես չէ, Արմեն ջան, Արմեն ջան, հիվանդագին մոտեցում ունեմ ցենց բաների նկատմամբ, էլի ես Արմենն էլ գիտի, ես մոտ ամեն ինչ շատ մեր կոմպլեքսի ինչով էլ լավ։ Ես հիմնականում սուքարանում էի լինում։ Ու այդ սաղարել էիր դու։ Այո։ Այդ որ մտնում էին տեսմենեն ինչ վիճակ, այդ սաղարել էիր դու։ Դու ստեղ էիր անում ես։ Խոսքով, մեր մոտ այնքան կոմպլեքսային էր այդ ամենը, որ այո։ Հիմա արդեն կարելի է դնել, հա։ Ահա, կարելի է։ Սովնալ։ Սիրելի բարեկամներ, ձեզ ենք ներկայացնում վաղվա մայիսի 13-ի աստղագուշակը։ Ուրը բարենպաստ է, մազերի գելի գլխին ավետարան կարդալու համար, շախմատի ձիունալերը կաշելու համար, և մտքի թրիչկը վատ եղանակի պատճառով հետաձգվելու համար։ Էջ իրա ստիլիստիկ կարող ես, ամեն էջը։ Աստղերը հուշում են արվեստագետ կլիենտներ ունեցող մարմնավաճառուհիներին։ Վայ, վայ, վայ։ Գնահատեք ոչ թե ձեզ արվեստի մեջ, այլ արվեստը ձեր մեջ։ Իրականում ես ուզում եմ ինչ, չգիտեմ, եթե դիտում են մեզ մարդիկ, ովքեր նոր ուզում են սկսել հեռուստատեսիամ կամ մի անգամից ընկնում են համացանց, մենք յուրաքանչյուր մեր edge-ը հումորային, ասես հիմա Ռոբերտն էլ շատ տաղանդավոր որպես սցենարիստ կասի, որ ճիշտ ենք ասում, յուրաքանչյուր ուղղվածությունը մեր edge-ի հումորի այլ տեսակ է, հա, ինչ որ բառախաղային եւ անիմացիա, թե ինչ կարող են անել միայն հայերը մեր կենցաղային հումորներ, որը դրամը ավելի շատ է, մենք անձամբ սա շատ ենք սիրում այս edge-ը, որտեղ սա կարելի ասել ոնց որ ռուսերեն նա լյուբիցել է, հա, էլի, հա, էլի սիրալը, սիրաների համար, այո, սենցը ցանկացած մարդ իրենը կարողանում էր գտնել։ Այո, մեր մոտ շատ տարբեր էր այդ ամենը։ Այսպիսի բան կար, եթե սա հիշում եք, դու edge ունեիք, դու դեմք ես։ Դու դեմք ես, տենցե։ Ուրեմն, ասեմ նոր, նայենք թե նայենք նոր, ասեմ դրա հետ դու ո՞նց ասես, քանի որ դու ես։ Դու դեմք ես, որտեղ դու դեմք ես։ Լավ, ասում եմ, ուրեմն մեր հաղորդման մեջ կան մի քանի edge-եր, հա, ընդհանրապես մեր հաղորդումը, այդ նույն դու դեմք ես, ու էլի շատ մենակ հայերը, որ մենք անում էինք, այդ մեր ստեղծած, այսպես ասած բանը, որոնց հիման վրա, մեր edge-երի հիման վրա մարդիկ հերոստատեսություններ սկսեցին դարձ բացի այդ կներես, ես ադամանդներ սկսեցի, ես ասեմ, ուրեմն չեմ վախենա 32 ատամում, ես գիտեմ, թող ծապտանը, թող ծապտանը ինքը հիմնված էր ամբողջությամբ, մենք Արտյոմ ջան, մենք համարում ենք քեզ մեր նահապետը,
դու գիտես մենք ամաչել ենք կարեն, որ կարեն, բայց ուրի եկա սկզբն աղբյուրը թողծա մեր։ Բրավո, Ռոբ, որ ասացիր բարձր։ Արմեն ջան, իհարկե, ես դա հիշում եմ որ ու նման էր, շատ նման էր թողծա։ Շատ նման, մենակ այդ բառն է տարբերում էլի թողծա։ Դե, լավ։ Բայց մենք ուրախ ենք։ Մենք շատ ուրախ ենք, որ մենք ինչ որ մի բան կարողացել ենք անենք, որ հետո դա ընդհանրապես էսպես է հիմա։ Այ որ դուք ամրագրեիք ժամանակին դա որպես հայ հեղինակում հեղինակ։ Չենք ամրագրի։ Ձեզ փող կկաթար։ Կարեն Բաբաջանյանի թողծապտանից քեզ կկաթար փող։ Նուրջ եմ ասում քեզ փող կկաթար։ Ինչ ես անում մեր այդ տղան։ Մալոջի։ Ժամանակին իհարկե ես չեմ ցակցնի։ Եկեք նայեք։ Շատ ուշա, չէ՞։ Շատ ուշա, իհարկե շատ ուշա այդ 20000 դրամը։ Դու դեմ քեսը։ Մարտիկ էին ովքեր ինչ որ յուրահատուկ ունակություններ ունեն։ Ահա, ով ինչ տենց ունակություն ուներ, տարբերվող բաներ, ով ինչ կարող էր անել։ Գալիս էին, բայց ադամանդ չէին ստանում մեզ։ Ես հիմա տեսնենք, որովհետև հա, ես մի 2-3 Բայց շատ ուժեղ տպեր են եղել մեր մոտ, ես հիշում եմ։ Մի քա։ Գնացինք։ Միշտ մայք։ Իմանամ, որ դու դեմ քես։ Բարևձեզ, իմ անունս Ռաֆի Ատուրյան։ Մոտացել եմ բոլորին։ Ինձ սոխակ Ռաֆի ասեմ։ Սոխակ Ռաֆին է։ Ահա, հիշեցի։ Ես ունել եմ գույտում 1975 թվին։ Ինքը հեսա պետք է յուրա հատուկ բան անի, չէ՞, յուրօրինակ, ոչ մեկ չի կարողանում։ Նայեք ինչ անում։ Գործով եմ սպաղում։ Մեր մոտ զոկանչին ղայնանակ ասեն, այսօրվա համար եկած եմ, որպես իմ ղայնանայիս համար նվիրեմ։ Ղայնանա զոնքած։ Ուսախ ինձ կվիարկեք, քանի որ ես դեմք եմ։ Արե պոցվես դու հետ եմ, որ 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 Դուք ունեցել եք նաև Մենք շատ-շատ բաներ ենք ունեցել։ Իհարկե, իմ ասում եմ վերհիշել։ Լավագույններից էլի, ասեմ իմ սիրածներից հիմա։ Ես սպորտային աուդիո եմ։ Քո սիրածներին ես հիմա ասելու, հա։ Չէ, սիրած։ Այո, սիրած մասերին։ Ես շատ էի սիրում, ձեր փակումները։ Երկրպագու է ես այդ փակումները, որտեղ ոսում էի, օ, այն ժամանակ այդ ստեղծագործական տեն ձինգ բաժա։ Ասում ես ոնց էին մտածում, որ այսինքն ով են։ Հա, դու հասկացա ով եք։ Պատկերացրու։ Ով են չէր, բայց ստրելեցի։ Այսպես սկզբում նորմալ, բայց հետո երկար օգտագործելուց հետո այսպիսի տեսք ունեցող ատամի խոզանակի նման էլ որոշեցի հավատալ այսօրվա հաղորդումը արգելերեստատելով։ Եմ արդիք, մաղթում եմ ձեզ հաջողություն։ Այս խնդրում ռոջը շատ խնդրում։ Մի հատ ուրիշը դնեմ։ Այսի։ Ահա այսպես ոտու ձեռը ընկածել որոշեցինք ավարտել այսօր։ Ինչու՞ ես ուրսը։ Եսի շատ էի սիրում այս մասը, որ ու էսը բարդ է, ու ինքը շատ բարդ էր ամեն անգամ։ Թվում է հեշտ է, չէ, բայց դու հիշում ես մի կաղակին մտածում էինք։ Հիմա եկեք այս ընթացքում, հլը մենք մեր իմ երկու բաներ ունենք նայելու, ընթացքում հաղորդման ավարտը մի հատ տեղում բան մտածենք սենց անենք։ Դավայ չէ։ Հաղորդման ավարտը սենց կանենք այս յուրատուկ Մեր գործընկերն է Mobile Center ընկերությունը, որը բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցն է Հայաստանում։ Հանդիսանալով Samsung, Nokia, Apple եւ այլ հանրահայտ ապրանքանիշների պաշտոնական ներկրողը Հայաստանում, Mobile Center-ը հաճախորդներին է առաջարկում միայն որակյալ ապրանք՝ տրամադրելով պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից։ Ի դեպ, Mobile Center-ից կարող եք ձեր բերել նվեր կարդ եւ հնարավորություն տալ մտերիմներին, որ հենց նրանք ընտրեն իրենց նվերը։ Քանի որ Mobile Center-ում ինչն է շատ Այո, հեռախոսը։ Հետո բերաշոնում նաև մեծ շատ հիանալի նորամուծություն դուք արեցիք, որ Արտյոմը ամեն դրել է շատ դժվար ուղիղ եթերում, ամեն անգամ նոր կերպար էր։ Ու շատ դժվար էր իրոք։ Նոր կերպար էր կերտում, ու այդ կերպարով դուրս էր գալիս։ Հիշում ես հայտնի ու լեգենդար Դաժանիկը։ Դաժե, Դաժանիկը։ Դաժանիկը Դաժանիկին այդ Պլեյադայի, այդ Չեյադայի։ Հիմա միջով Դաժանիկ էր ուզում։ Զևսն էր, չէ՞, Պլեյադայի Զևսը, կարելի է եկել ինձ այդ բաշխին։ Իմ անձամբ իմ ավելի սիրելի կերպարները ուրիշ էին։ Ես մի հատ առանձնացրել եմ, երբ Լուիզա Ներսիսյանն է հյուրը, կարող ոնք հիշես, որ Լուիզա Ներսիսյանը հյուրը դու ինչ կերպարով ես գալիս։ Ես չգիտեմ, ես գիտեմ, ես որն էի ամենաշատը, ես սիրում էի ամենաշատը Ժիրոին։ Ժիրոն են ալկոգոլիկ ես կայֆոտ եմ։ Հասկացա, ես այսում եմ տենը։ Այս տաքսի շոֆերն է։ Ես շնորհ պասաժիրոն են Լուիզա ջան, բարև, ծավալ տանեմ, աշկերտես Լուիզ։ Աշկերտես Լուիզ։ Բարև, ջան, գիտես քեզ ոնց եմ սիրում։
Թողեք մի հատ պապիկը պաչի, թողեք մի հատ պապիկը պաչի, թողեք պապիկը պաչի, թողեք պապիկը պաչի, թողեք պապիկը պաչի, թողեք Լո, որոշ ու մենք դատել բացատրել ու մոլա այո։ Այ մի բան, այ մի պապիկի, այս մի դրվագի համար մենք կասինգ ենք արել, պապիկ ենք գտել, վերել ենք հաղորդման։ Այո, մի հատ էլ եկեք բանենք, թողեք պապիկը պաչի, Լուիզային ասում եք, պապիկը պաչի։ Թողեք մի հատ պապիկը պաչի, թողեք պապիկը պաչի։ Չնայ պապիկ, պապիկ, լավ է պապիկ։ Լավ է, լավ։ Գնա, գնա, գնա պապիկ, ապրես, ապրես, ես կփակեմ ամենօր հետս եմ մանտալի։ Ես որ բանան ընտանում եմ, ոտո գնա, ես կգամ կես ստանետոն։ Ուրեմն, հիմա ուզում եմ մի հատ միասին նայենք, էլ ինչ Բեռնար Շոու, էլ ինչ Նոյթի, որ մի հատ… Ինչ։ Ոնք մատ գուշակի, այդքան խոսեցինք, որ դրանից մենք նույնիսկ 32 ատամում ոչ չէինք։ Մենակ հայերը։ Մենակ հայերը։ Արտեմ ջան, ինչպես կարող ենք խոսալ եւ ես ընտրած չլինի մենակ հայերից, որովհետեւ դա կարելի էր ասել, որ անխտի 100%-ով միակ խորագիրն էր, որ բոլորն էին սիրում։ Դա համաժողով։ Դա բոլորը, համաժողովրդական ինքը էջեն ու զանգում էին նույնիսկ, հիշում ես, զանգում էին եւ զանգի միջոցով ասում էին։ Միացում են։ Դա իրոք կրակ է, չէ՞լի։ Ուելի գլխա գլխադիրը գլխադիրը, գլխադիրը, գլխադիր։ Գլխա ռադ չի կարել։ Ոչ մի անգամ։ Ոչ մի, ոչ մի անգամ։ Ու հայկական հայկական երաշխությունն է տակից։ Էն ծանր ծանր, էլ էն ծանր ծանր վարյանքա։ Վալա, վետա։ Չէ, չեն ձեր կա, չէ։ Եմ որ ինք էլ ծանր լավ պարել չգիտի։ Ոտերի շարժումներից մենակ եսա։ Այ ոնց անենք, որ նա տենակ։ Այդ հանակարը։ Հայկական պարել էսա մենակ, էլ։ Այդ։ Ու անպայման են, աղջիկներ են, ջայր աղջիկներ են, ունա շարժում կայում։ Մենակետ են առում։ Բայց մենք ունենք երկու քույրեր տանը պարապացի, շումես ոնց ես։ Հովա։ Տանը պարապացի երկու քույրերի պարապացի։ Նույն շորերից, ոհ, մամա զանավեսկե կտվել էր, հանեն էին, կարել էին իրանց։ Հերնել են դիսնայմը, Այսենց այդ ամեն ինչ երկար շորը, բան ու մեկ էլ եմ որ բոլոր պարում են ու այն ոտերի շարժումը պարը։ Նրբեր շիկա էլ որ ես չգիտեմ ջերմանջերի մեջ դրես կտարակ։ Բայց այսենց մենակ է շարժումը, մենակ։ Շարունակում ենք, շարունակում ենք, շարունակում ենք։ Միշտ ուրեմն մենակ հայերի մոտ ցեղում լինում է մեկը, որը իրանց ենթադրենք այդ ցեղի պատիվն է, հարգանքն է, որ միտեղ գնում են պետք է անպայման իրան տանեն։ Ու իրան անպայման ազգանունով են ասում, օրինակ Կիրակոսյան։ Կիրակոսյանը տանն է, Կիրակոսյանը ոնց է։ Ինքը միշտ այնպես գալստուկ բան է կապում, բայց այս բարակոտ գալստուկն է հնուց մնացած, էլի։ Ինքը ժամանակին պաշտոնի բանի ա եղել, հիմա մի քիչ գործել արժի, խոսալ գիտի, բանը որ գրում են աղջիկ ուզելու անպայման Կիրակոսյանին հետ են տանում։ Դե Կիրակոսյան ջան, դե նստեք, բան, նստեք Կիրակոսյան ջան, ու այդ զույգը ենք ասենք որ ամուսնանում է, անպայման նոր տարվա առաջի օրին պիտի գնա այդ Կիրակոսյանեն տուն, քավորնա Կիրակոսյանն ա, հետո նոր մնացած մնացածը։ Ու հանկարծ եթե ցեղում մի բան այն որ sense անում են ու չեն հիշում Կիրակոսյանին, այդ վաղ Կիրակոսյանը բա ոնց sense կնի, ոնց կարելի է չհիշել Կիրակոսյանին, ոնց կարելի է, ու ինչ նում է Կիրակոսյանը արդեն իր մեջ ունի իր գրաբար ուզբեկերեն ասած վնուշքան, որ անպայման իրան պետք է նշանակեն թամադա, այդ չեն էլ ուզում արդեն, բայց դե Կիրակոսյանը լավ չներանա Կիրակոսյանը, Կիրակոսյանը մենք հարց եմ ուզում, դամել ինչ որ քո վրա շատ չի ոսկեղենը։ Սիրում էի, ինչ որ տես բաներ շատ էի սիրում։ Ցեպը։ Հա, հա, տես բաներ տես սիրում էի։ Ինչ որ տես բա։ Իրականողի։ Չէ, ես ասեմ, հարցությունը սենց տես կար առանց այդ ամեն ինչի, այդ կապչունի հարցեր լուծելու հետ։ Բացի այդ ես սիրում էի, նոք սիրում էի։ Բացի այդ սիրում էի։ Սիրում էի թե ունեիր։ Համ ունեի, համ սիրում էի։ Դու որովհետև սիրում էր ուներ։ Ես հիմա դու ինձ թվաց սիրում էիր ու չունեիր։ Ես բանը, կինոյի խոցելի մասն է, էլի ցիրպել են, այսպես էս երրորդն է արդեն նակած, չէ։ Ես էս բան ասեմ, կերպարային տարբերությունն էլ մի քիչ կար, անկախ նրանից, հա, մենք էս գալստուկը նշի, որ էս ամեն անգամ սիրում եի կապը, նամանած որ հենց տարիների խորքից հասկանում որ այդքան լավը չեն եղը այդ գալստուկները, հա։ Լավերը ունեի։ Լավերը ունեի։ Որս սարը ունեի, հա։ Բայց բանը, ուզում եմ ասեմ, բանը, դ նիքչել կերպարային տարբերություն ենք դա։ Մենք տարբեր ենք, մեր պերսոնաժները տարբեր։ Դրա համար երկար տարիներ ինքը
չէր ձանձրացնի, երկու տիպի տարբեր մարդկանց, մեկը հանձևի սարը, մեկը էներգեցիշնի և կերպարային դեր ե առաջ երկրորդ 15 օր աշխատել ենք միասին։ Մեկ է սենց բան ասում, ասում է ես սկում եմ որ սցենարիստ դուս եք խաղում, երբ որ ծանոթացանք, հետո մտերմացանք, բայց սկում եմ որ ընթացքում առանց իրար նայելու 4-5 նախադասություն իրար հետ կարողանում ենք ասել։ Ասենք 11 տարի ասում, մենք իրականում եթերում կիսա պայմանավորված հիմա չենք կարա 6-7 նախադասություն իրար հետ կարող ենք գնել։ Դա հայկական ասենք արդեն փորձն էր, մեկ փորձի խնդրը ոչ թե նա։ Եթե այսպես երկու հոգի տանդեմ, երկու հոգի այսպես դու զույգ արած, մենակ ես կարամ Հայկո Մկո եւ Արտեմ ու Արմեն ասեմ, ուրիշ չկա։ Ուրիշ երրորդը կարա ասենք։ Այդ ամրության, այդ պնդության Պուտին Մեդվեդև։ Բացեն տանդեմ չէր, ինձ եկա դաչի դեմ։ Ինձ եկա դաչեկի դեմն էլ եկա ինչերի դեմն ասես դու։ Վերջում միշտ ասում։ Այո, այն որ բայց լսենք ու էդի հետո մենք կարտաբերենք։ Էդի կարտաբերենք, որտեվ էդի բոլորի շուրթերից նույն կարծիքին, որտեղ լավն են գերի, լավը։ Էդի բոլոր բակերում, բոլոր տներում ասում են, դե մնում ենք այն կարծիքին, որ լավն ենք, էլի։ Դե որտեվ իրականում մենք նաև կենցաղային ինչ բաստողումներն ենք, չէ՞, հումորի վերացում եւ ասում, վերջում ուզում ենք ասենք, դրանով հանդերց մենք ուժեղ ենք մեր թերություններով հանդերց։ Այո, այո, էդի շատ հետաքրքիր էր ու հիմա ես ուզում եմ մի հատ քիչ պաթոս կար միգուցե ավելորդ էս ամեն ինչի մեջ։ Պաթոս, պաթոս Արամիս, էլի։ Պաթոս, պաթոս։ Արմենը, բայց պաթոս, Արմենը, բայց բառախաղ կա Կոլոմբուր հումորներով շատ է, չէ՞, աչքի գնում։ Ես գիտեմ միշտ։ Արմենը, Արմենը, չէ, միշտ չէ, ես Հայաստանում, եթե կա։ Դե ես Հայաստանի մասին եմ խոսում, չի լա, չի։ Հայաստանում եթե կա ինչ-որ մեկը, այո, ուղղ հայ այո։ Չիները բանախաղ չինի, չէ, որ ինչ-որ մեկը, ինչ-որ մեկը, որ այդ էսկալիբուրը, այդ բարախաղերի էսկալիբուրը, որ քարի մեջից կարող է հանել, այո, Արմենն է։ Էս էլ իմ կենացներ տում։ Էսկալիբուրը։ Արմ, լուրջ եմ ասում, Արմենն է, բայց դես ոնց Քարը հետը։ Այսինքն էսկալիբրիստի։ Էսկալիբուրն ապլոդիսմենտի։ Այո, էսկալիբուրն, այս է Արմենը պետք է ասել, էսկալիբուրն։ Տղաներ ջան, շնորհակալություն, որ եկաք։ Ես անկեղծ այս հաղորդման ընթացքում ինչ ասեցի, երևի մի 1-2% ներ իմ հիացմունքի, իմ այդ երիտասարդ ուսանողական դպրոցական տարիների ձեզ սիրելու, չգիտեմ, ուզում եմ ուղղակի բռնեմ պաչեմ։ Անկեղծ, դա ոչ մի ինչ որ տենց պաթետի, ոնց որ դու ասացիր, պաթոս չի, բան չի, այս սրտի խոսքա։ Ուզում եմ ձեզ մեր գործընկերոջ կողմից հեռախոսներն ես նվիրում։ Մոբայլ հեռախոսներ ա նվիրում։ Մոբայլ սենտր ընկերության կողմից ուզում եմ նվիրեմ։ Ուրեմն ունենք երկու նվեր, պետք է մենք հասկանանք ում ինչ ենք տալիս։ Անլար ականջակալ, անլար, անլար ականջակալ եւ լիսկավորիչ, նույնպես անլար։ Լուչը անլար ականջակալը։ Այո։ Ոնց ուզում ես։ Բայց եկեք։ Կամ ես իմ կարստուկներից հետո անլար ականջակալը մեծինն է։ Համ ջուրը փոքրին։ Լսում ես պատի։ Ո՞, հա։ Չէ, այդ դատից բաներ։ 50 նանսը, նու 50 մոտ։ Անլար, անլար, 50 մոտ։ Արմեն ջա դու ընտրի, անլար ականջակալ, ընտրության իրավունքը քոնն է։ Ինձ համար մեկը, ինձ համար մեկը, եթե չեզում երկուսը կարող ամ վերցնել։ Արմեն ջան, սա քեզ։ Շնորհակալություն, այո։ Անլար ականջակալը եկավ քեզ։ Լավ է։ Մեծ մարդը շատ է ժողովի։ Հա՞։ Ես բայց Բարում աշես, ինչ որ մո, ինչ որ ուրախությունով, բանով, բասա։ Արմեն ջան։ Իդեպ, հիմա Արմենի իդեպ խոսք ունի, ասի մեկ էլ փակումը անենք այն հետաքրքիր փակումիկներից։ Հիմա մտածենք մի հատ։ Չէ, ես ասեմ, առաջնորդը արդյոք հաստատ ավելի երկար ասելու։ Ես շնորհակալ եմ, որ հրավիրեցիք, Ռոբ ջան։ Ես մաղթում եմ ձեր եթերին, անխափան եթեր։ Եվ պետք է անդրադառնալ հատկապես այն մարդկանց, ովքեր իսկապես աշխատել են։ Ու առանձնահատուկ քեզ շնորհակալություն, որ այսքան տարի մի հատ ճշմարտություն կար, էլի բոլորն էլ մեր ընկերներն են,
բայց դու ասացիր դա եթերում այո ով որ հիմա հաղորդման հենց այս պահն է նայում թող ամբողջ հաղորդումը նորից դիտի ճշմարտությունը մենակ հայերի վեր կապված իհարկե դու բայց ինչ ասել ռոբը նորից նայեք հաղորդում ով չի դիտել ես էլ եթե այո ես էլ երկու բառասան ես էլ միանում եմ Արմենի խոսքերին ես շատ շնորհակալ եմ նախ հրավերի համար նախ շատ հաճելի էր այս ժամանցը մեր հանդիպումը այս պատերը որ մեզ համար շատ հարազատ էին եւ ես այս արդեն կարող եմ հանել կարող ես անել այո արդեն անլար ականջակալ ունեմ ես լարովը պետք է եւ մեզ համար շատ հարազատ են որովհետեւ մենք այն առաջի սերունդից ենք Արմենիայի առաջի սերունդից ենք որ կարելի ասել ոտեցի մի ռուկամի հա մենք մեր շինարական աշխատանքներին մասնակցել ենք հանրահայտ Արմենիա անկերության որի համար մենք շատ ուրախ ենք շատ գոհ ենք եւ համ մեծ պատվով, համ մեծ ուրախությամբ եւ նենց սրտի հանգստությամբ միշտ դա հիշում ենք, որ մենք էլ մեր մի փոքր, մի այսքան լումա ունեցել ենք մեր սիրելի հարազատ, ու կարելի ասել հերոստատեսային հիմնական Alma Mater-ի հետ, հա, որ մենք այդ կապը ունենք։ Որը սանում ոնց արա։ Չէ, ես ճիշտ եմ ասում, ես ուրիշ ավելորդ բաներ չեմ խոսում, ընդհանրապես ես միշտ ճիշտ եմ սիրում խոսել։ Շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց նորից, ում հետ որ մենք աշխատել ենք։ Նրանցից ոմանց մենք հենց հիմա տեսնում ենք այստեղ կամերաների հետևում։ Ես մաղթում եմ քեզ, Ռոբ ջան, ու ընդհանրապես ձեր յուրաքանչյուր նախաձեռնությանը երկար կյանք։ Ահա այսպես, այնու որ մարդը մեռնումա տանում են անատոմիկ ու հլը այնտեղ չեն հասցրացնում բերան ու աչքերը փագեն, տենց էլ անտերության են մատում ինչ որ մեկի մերելին ու այսպես մնումա, միչև այն վերջիսմենի աշխատողը գալիս է աչքերը ու բերանը փագումա, դզմը փչում են, հետո պրոտեզներն են դնում են, բան։ Հենց այդպես էլ որոշեցինք ավարտել այսօրվա մեր վերջապես արդարացվեց մեր սև հոգուստը այսօր։ Որս։ Հա, բայց ինչ անատոմիկում տես դեպքեր լինում է, ինչ։ Անատոմիկ Կասպարով, դե չէ, Կարպով։ Կասպարովը անատոմիկ չէր։ Կաշպիրովսկին էր անատոմիկ։ Անատոմիկ, անատոմիկ։ Եվ անցյալից գլուխ բարձրացրեցին, ավելի ճիշտ վաստալի հին տեսայրից դրանք դեմ են դուրս գալիս Full HD և 4K ուրակներին։ Վերջին մարդը չի կայանա ապագայում այնը այսօր է, այս գիշեր։ Ռոբերտ Մարտիրոսյանի դերում Ռոբերտ Մարտիրոսյան և Արնոլդ Շվարցնեգեր։